Մարտի 11-ի գիշերը ժամը 2-ի սահմաններում ոստիկանության Մաշտոցի բաժին բժշկական կենտրոններից մեկից ահազանգ ստացվեց, որով այնի շրջանում ստացած վնասվածքներով բուժօգնության էր դիմել մի քաղաքացի։ Հայտնել էր, որ մայրաքաղաքի ֆերմաներից մեկում 70 մորթելի սիրի անզգուշության պատճառով է ստացել վնասվածքը։ Նույն օրը ոստիկանության Նայդիի բաժնում օպերատիվ տեղեկություններ ստացվեցին, որ սպասարկվող տարածքի հացատներից մեկում վիճաբանություն և ծեծկրտուք է եղել։ Հետո պիտի պարզվեր, որ հիվանդանոցային ահազանգն ու ռեստորանային վեճը փոխկապակցված են։ Ոստիկանության Մաշտոցի և Նայդիի բաժնի աշխատակիցների ձեռնարկած համատեղ միջոցառմամբ հնարավոր եղավ պարզել, որ բժշկական կենտրոն դիմաց քաղաքացու հայտնածը հորինվածք է և վնասվածքը ստացել է նույն ռեստորանում դանակի հարվածից։ Մարտի 12-ին դեպքի վերաբերյալ նախապատրաստված նյութերը տարածքային կարգով Մաշտոցի բաժնից ուղարկվեցին Նայդիի բաժին։ Նայդիի ոստիկանների օպերատիվ աշխատանքի շնորհիվ ձեռնարկված միջոցառումների արդյունքում ժամեր անց արդեն հայտնի էր դանակարողի ինքնությունն ու գտնվելու վայրը։ Ձեռնարկած միջոցառումներով պարզեցինք, որ հացատանը ծակած վեճի ժամանակ դանակով հարվածել և մարմնական վնասվածք է պատճառել Հարազդան քաղաքի բնակիչ Նարեկ Խալեցյանը, ով հայտնաբերվեց և բերման ենթարկվեց ոստիկանության Նայդիի բաժին։ 26-ամյա Խալացյանը ոստիկաններին հայտնեց, որ եղածը պատահականություն է և ինքը չի ցանկացել վնասել տուժածին։ Իր կռիվն այլ անծանոթների հետ է եղել, որոնց նույնիսկ չի էլ ճանաչել։ Հետո է չէր կոնֆլիկտ, հետո է դում կոնֆլիկտեր, ես չեմ ճանաչում, դաժե երեսը չեմ էլ հիշում։ 20-30 հոգի մարդ է, հավաքվել արդեն տարբեր, նեն ստացվավ ծսկուջուր բաներ, բանակեր, որ ուզում եմ վարձնել, որ չկա, ընդե չի էլ է ցել հանել մեկին վնասել, ընդե մենակ աֆեկտ էր, զաշիշենյա բլի վսյա։ Հայտնես նաև, որ որոշ ժամանակ անց է միայն իմացել, որ մարդ է դանակա արել։ 4-5 անգամ հետ եմ եկել, գնացել եմ, հարցրել եմ, այդտեղ են ոնց է ցույց տվեք, տենան։ Ձեռնարկվում են միջոցառումներ դանակը հայտնաբերելու ուղղությամբ, արգրավել են հացատան տարածքը հսկող տեսախցիկների տեսագրությունները փաստերն ուսումնասիրելու համար, տեսախցիկներն արձանագրել էին վիճաբանության և ծեծկրտուքի պահը, նախապատրաստված նյութերը փոխանցվել են նախաքննություն իրականացնող մարմնին, քննությունը շարունակվում է։